Բարի երեկո, սիրելի ժողովուրդ, ես Արփին եմ Կարապետյան և մասնագիտություններ վերազինում մեր հաղորդաշարն է հերթական, որ ամեն ուրբաթ սիրով անում ենք ուղիղ ժամը 7-ին, ուզում եմ բոլորին ողջունել և ասել, որ փաստորեն այսօր ամսի 5-ն է արդեն փետրվարի, ժողովուրդ, այդ նշանակում որ ձմեռը կարծես թե կամաց մոտենում է իր ավարտին, ինչը որ նշանակում է, որ շուտով կգա գարունը և մենք կվայելենք մեր գեղեցիկ գարնանային եղանակը, այն ինչ որ սիրուն և հետաքրքիր է, հա, Հայաստանում։ Այսպես գարնան ակնկալիքով եմ այսօր բացում իմ եթերը, բնականաբար ուզում եմ հարցնեմ, ես լսվում եմ թե ոչ, և կապված դրանից ես լավ եմ լսվում թե ոչ, արդեն կսկսենք մեր հետաքրքիր զրույցը մեր շատ հետաքրքիր հյուրի հետ, ինչպես միշտ, որի հետ, որ էլի ամեն ինչ արել ենք, հարմարացրել ենք ժամանակ, հարմարացրել ենք օր, որպեսզի ինքը կարողանա գա և մեզ հետ զրուցի։ Ես հույս ունեմ, որ ես լսվում եմ և սպասում եմ ձեր կոմենտների, որպեսզի սկսեմ իմ հաղորդումը։ Ուզում եմ ասել, որ մի տեսակ շատ բազմազան ու բազմաշերտ է ստացվել մեր այս եթերաշրջանը և մենք կարծես թե մի մասնագիտությունից գցվում ենք մյուս մասնագիտություն և փորձում ենք որքան հնարավոր է շատ լայնածավալ և տարբեր ոլորտներից մարդիկ բերել, որպեսզի ավելի, չգիտեմ, շատ փակագծեր բացենք տարբեր ուղղություններում և տարբեր ուղղություններում կարողանանք տալ այն հարցերը, որ տալիս ենք միշտ, իսկ մեր հարցերը ստանդարտ են, ինչպես արդեն գիտեք, ինչ ճանապարհ է անցել մարդը, ինչ մասնագիտություն ունի, ինչու է ընտրել այդ մասնագիտությունը, ինչպիսի հմտություններ և գիտելիքներ են անհրաժեշտ այդ մասնագիտության մեջ հաջողության հասնելու համար և իհարկե ամենակարևորը ինչ խորհուրդ կտա մարդը այդ մասնագիտությունում հաջողության հասնելու։ Ես լսվում եմ ժողովուրդ, ինձ ոնց որ հետադարձ կապ չի գալիս ու ես արդեն սկսեցի նյարդայնանալ, արդյոք իմ ձայնը հասնում է ուղիղ եթեր թե ոչ, որտեղ շատ ակտիվ խոսում եմ իրականում։ Ուզում եմ ասել, որ այսօր մեզ մոտ շատ հետաքրքիր հյուր է, շատ հետաքրքիր, ինչպես ես իմ Facebook-յան ստատուսում գրել եմ, մի մասնագիտություն, որը ունի շատ մեծ հեռանկարներ, մի մասնագիտություն, որը կարծես թե գնալով ավելի ու ավելի մոդայիկ է դառնում մեզանում և ոչ միայն մեզանում, նաև ամբողջ աշխարհում, և այդ մասնագիտությունն է Data Science-ը։ Մասնագիտություն, որի շրջանակներում անընդհատ ինչ-որ մեր տարբեր հաճախորդներ փնտրտուքների մեջ են և ասում են, այ մենք մի հատ լավ Data Science մասնագետ ենք ուզում, այսինքն ես դա գիտեմ ոչ միայն նրանից, որ ինքը մոդայիկ էր, այլ նաև այն բոլոր պատվերներից, որ գալիս է Cascade People and Business ընկերություն, ու մենք գիտենք, որ այն պահանջված է։ Եվ այս ասելով ուզում եմ ասել, որ այսօր իմ հյուրն է շատ մի հետաքրքիր մարդ, որը որ իսկապես Data Science է, ոնց որ այդ ոլորտում է աշխատում, Pixart Armenia ընկերության ֆինանսական տվյալագետ Տաթև Հարությունյանը, որին ինչպես մյուս բոլորին ես գիտեմ շատ վաղուց ու շատ սիրում եմ ու իրականում երբ որ այս մասնագիտության մասին էի մտածում, առաջինը ինքը մտքովս անցավ, որ այ եթե մենք Data Science ենք խոսում, ուրեմն պետք է Տաթևին բերել հյուր։ Բարև Տաթև ջան, շատ շնորհակալ եմ, որ եկել ես այսօր մեզ մոտ։ Բարև Արփի ջան, ես էլ եմ շատ շնորհակալ քեզ հյուր ընկալելու համար, անհամբեր սպասում էի մեր հանդիպմանը, ինչպես ակնկալում եմ, որ շատ հետաքրքիր զրույց ենք ունենալու, այնպես որ մերսի շատ։ Իրականում հա շատ հետաքրքիր զրույց կունենանք, որտեղ նախ շատ վաղուց իրար հետ չենք զրուցել, շատ վաղուց չենք շփվել, ասենց իրար երես չենք տեսել, հա, միշտ ոնց որ Facebook-ով ենք իրար գրում եւ ոնց որ հետեւում ենք միմյանց գործունեությանը Facebook-ով եւ երկրորդը, քանի որ ես ոնց որ գիտեմ քո անցած ճանապարհը, ես հենց ոնց որ հատուկ ուզում էի ոնց որ բերել մի մարդ, որը որ ոչ թե ավարտել է ինստիտուտը ու միանգամից data science-ով զբաղվել, այլ ինչ որ sense ճանապարհը, հա, հետաքրքիր անցել եւ հենց դրանից ելնելով ուզում եմ մի փոքր փակագծեր բացես
Աթև ջան, ու պատմես քո անցած ճանապարհի մասին։ Ձայնը միացրա ուղղակի։ Ահա։ Ուրեմն սիրով պատմեմ իմ մասին, ճիշտ նշեցիր, ես մոտ 14 տարի է ինչ աշխատում եմ դատաբազաների կառուցվածքի ներդրմամբ, տվյալների ձևավորմամբ, հավաքագրմամբ, վերլուծությամբ եւ պլանավորմամբ, սակայն միայն ավարտելով Երևանի Պետական Համալսարանի տնտեսագիտության ֆակուլտետը, չունենալով բավարար պրակտիկա, իրականում շատ բարդ է կողմնորոշվել տնտեսագիտության, որ ճյուղն է քեզ առավել հոգեհարազատ, որն ես համարում քոնը, ու շատ հաճախ այդ մասնագիտացման հարցը մնում է հանգամանքների, այսպես ասած, կմահաճույքի վրա, հա, քանի որ դու դեռ այնքան հասուն չես լինում, որ ինքդ կարողանաս այդ մասնագիտացումը տնտրես, ու ինձ հետ մի այսպիսի նման մի իրավիճակ տեղի ունեցավ, հստակ հասկանում էի ինչ եմ սիրում, ինչ չեմ սիրում, ու հաստատ գիտեի, որ մարտահրավերներ, չելենջներ սիրում եմ մասնագիտական, ու շատ էի ուզում չձանձրանամ մասնագիտությունիցս, արժեք ստեղծեմ, նոր բան ստանամ ու տամ, ու հենց տենց այնպես դասավորվեց հանգամանքները, որ այդ ժամանակահատվածը համընկավ կենսաթոշակային բարեփոխումների ակտիվ փուլի հետ, ու քանի որ դեռ ուսանող ժամանակներից շատ կենտրոնացում ունեի ու շատ հմայվում էի Տիգրան Սարգսյանի տնտեսական բարեփոխումներով, մոտեցումներով տնտեսագիտական, անկախ ինձանից միտքս միշտ գնում էր ֆինանսական համակարգ, կենտրոնական բանկ, հիմնադրամներ, ինվեստմենտ ֆոնդեր, ու պատահական նկատեցի, որ ակտուարի պաշտոն կա, հաստիկ կա Թափուր, կենսաթոշակային հիմնադրամում, ու որոշեցի, որ անպայման պիտի առիթը բաց չթողնեմ ու դիմեմ, դեռ մագիստրատուրաս էլ չէի ավարտել, ու անցա աշխատանքի, ու ինձ բախտ վիճակվեց ներգրաված լինել բարեփոխումների, կենսաթոշակային համակարգի բարեփոխումների ակունքներից սկսած այդ ծրագրի մեջ, որպես ակտուար փորձագետ, նենց հետաքրքիր էր, դեռ շատերը նույնիսկ ակտուար բառը չէին հասկանում ինչա, որ հարցնում էին ինչ մասնագիտություն ունես, ասում էի ակտուար չէին հասկանում, ինձ ասում էին կկրկնես տառերով, ու հետո ֆակուլտետն էլ դեռ չկար, նոր էր ձևավորվում, առանձին ամբիոն էր մաթեմատիկայի ֆակուլտետում, մի խոսքով ինձ համար շատ մեծ պատիվ էր լինել մի մասնագիտության ակունքներում, որը նոր զարգանում ու ստեղծվում էր պահանջարկը դրա նկատմամբ Հայաստանում, ու այս փորձառությունից հետո հասկացա, որ մի քիչ ամեն դեպքում դինամիկ եմ ավելի ուզում ոլորտը լինի, պետական համակարգը, ինչպես բոլորս գիտենք, ավելի ստատիկ է, ավելի սենց ծանր, ես բնույթովս այդպիսինը չէի, ու զգացի, որ մի բան պետքա փոխեմ կյանքումս, ու հենց այդ պահին Կասկադ Ինշուրանսը իմ շատ սիրելի հայտարարություն էր, հաստիկ էր նոր բացել, ու հայտարարություն էր զետեղել ակտուարի պաշտոնի համար, ու ես եկա Կասկադ Ինշուրանս, ընդունվեցի ու սկսվեց իմ մասնավոր սեկտորի, այսպես ասած, ուղևորությունը, շատ հետաքրքիր էր իրականում ու շատ ուրախ եմ, որ տենց առիթ ունեցա Կասկադ Ինշուրանսում աշխատել, այնուհետև նոր առաջարկ, հա, իդեպ այդ պահին մասնագիտացման մասին, ես երբ ընդունվեցի ու հասկացա, որ պահանջարկ կա ակտուար մասնագիտացման մասով ընդհանուր մեր հանրապետությունում արդեն ձևավորվող, ես հասկացա, որ ինձ պետք է ամրապնդել իմ գիտելիքները, քանի որ տնտեսագետի մասնագիտությունը շատ ջեներիկ էր, շատ ընդհանուր էր ու չէր փակում ակտուարի մասնագիտացման մի շարք ասպեկտներ, ու այդ պահին էլի հանգամանքների բերումով ի բարօրությունից, այսպես ասած, առիթ ունեցա սովորեմ Անգլիայի ակտուարների միության ակտուարների որակավորման դասընթացներին, որին մասնակցեցի մոտ 3 տարի տևեց այդ դասընթացը, արդեն ոնց որ ամրապնդվեց հիմքը ակտուար մասնագիտության, արդեն բոլորը գիտեին, արդեն բոլորը լսել էին, արդեն պաշտոնները կային, նույնիսկ դեպարտամենտներ եւ բաժիններ էին ձևավորվում ապահովագրական ընկերություններում, քանի որ պարտադիր ապահովագրությունն էր արդեն մուտք գործում, մի խոսքով արդեն այդ մասնագիտության նկատմամբ վստահությունը բավականին մեծացել էր ու պահանջարկը, հետո արդեն ռեսո ապահովագրական ընդունվեցի, որտեղ զբաղեցրեցի նաեւ մի քանի այլ պաշտոններ, հա, բիզնես պրոցեսների կառավարման դեպարտամենտի ղեկավարն եմ այնտեղ եղել երկար տարիներ եւ ակտուարական դեպարտամենտի ղեկավարը, եւ որակավոր այս ամեն ինչից հետո մոտ 8 տարի տևեց այդ մեր, այսպես ասած, ճամփորդությունը ապահովագրական եւ ֆինանսական ոլորտում, ես զգում էի, որ ինչ որ բան թերի է, ինչ որ բան ինձ անհանգստացնում է, ու այդ ինչ որ բանը
իմ խորին համոզմամբ ոլորտային բացերն էին ու փոքր ոլորտի անհեռանկար զարգացումները շատ դանդաղ էին ու շատ փոքր էր ոլորտը, մոտ 5 ապահովագրական ընկերություններ ուզում էիր մի քիչ ավելի շատ բան կարողանալ ստանալ ու առաջին բանը, որ մտքիս եկավ ու այդ ցանկությունը աստիճանաբար ձևավորվեց վերջին տարիներին, դա IT ոլորտ տեղափոխվելն էր ու հասկանում էի, որ ակտուարի մասնագիտությունը ամենամոտը data science-ն է, ամենամոտը ակտուարի մասնագիտությանը ու ես վերջապես արեցի այդ քայլը, այնքան հասունացավ այդ ցանկությունը, որ որոշեցի անել դա երրորդ բալիկիս հետ կապված խնամքի արձակուրդի ժամանակահատվածում։ Դա միակ ժամանակահատվածն էր, որ գոնե 3 ամիս ես կարող էի տանը լինել մենակ երեխայիս հետ ու կարող էի ինքնակրթությամբ զբաղվել։ Ու սկսեցի կուրսեր նայել, սկսեցի ընկերներիս հարց ու փորձ անել, որովհետև IT ոլորտում աշխատող բավականին շատ հարազատ մարդիկ ունեի, իրենք ինձ շատ ուղղորդեցին, տարբեր տեղերից հասկացավ ինչ է պետք ինձ, ինչ հմտություններ, ինչ գիտելիքներ ստանալ, որպեսզի կարողանամ ես մրցունակ աշխատուժ դառնամ այդ շուկայի համար եւս։ Ու մոտ 7 ամիս անց արդեն աշխատում էի Pixart ընկերությունում Իմիջիայլոց ինձ համար մեծ պատիվ է աշխատել մի ընկերությունում, որն իր հաջողությամբ հայտնի է աշխարհով մեկ, որպես լավագույն հայկական ստարտափ, որպես լավագույն ֆոտո եւ վիդեո էդիտոր, արդեն երկրորդ տարին է ինչ ընդգրկվում է աշխարհում ամենաշատ դաունլոդ արվող mobile application-ների ցանկում, ունենք մի հրաշալի թիմ, ազատ ու շատ կրեատիվ միջավայր, սեփական պոտենցիալ ամբողջությամբ ռեալիզացնելու համար պայմաններ կան ստեղծված մի խոսքով շատ ուրախ եմ կատարածս ընտրության համար ու չեմ ափսոսում թեկուզ մի քիչ բարդ, բայց այս տրանսֆորմացիայից համար, հա, մասնագիտական ու հիմա ոնց որ մնացած բոլոր աշխատավայրերում սա եղել ինձ մոտ բան է արել ֆինանսները ոնց որ sense գլխից գալովի լինի, ես էլի ֆինանսների բաժնում եմ ու այսպես Արփի ջան, հիմա արդեն երևի թե հստակ հասկանում եմ, որ սա իմն է, միգուցե հետագայում փոխեմ նաև այն առումով, որ իմը ստեղծեմ, իմ բիզնեսը, բայց մասնագիտացման առումով շատ սիրել եմ այդ մասնագիտացումը։ Ինչ հետաքրքիր է, Տաթև ջան, նախ ինձ տարար հեռու անցալ Cascade Insurance, Cascade Capital Holdings, այդ մեր սաղ թիմը, որովհետև հա բոլորին ասեմ, մենք տենց ենք Տաթևի հետ ծանոթացել ու ոնց որ շատ հետաքրքիր ժամանակաշրջան էր բոլորիս համար, որովհետև շատ լուսավոր մարդիկ էին մեր անձնակազմում աշխատում ու այդ լուսավոր մարդիկ հետո սփռեցին իրենց լույսը տարբեր այլ ընկերություններում։ Հետո ուզում եմ ասեմ, որ բոլոր Pixart-ի մեր ընկերներին բարևներ, որովհետև իսկապես այն ընկերությունն է, որը որ նշաձող է, հա, հանդիսանում ոչ միայն Հայաստանի, այլ նաև այլ երկրների համար եւ ընդհանրապես գլոբալ, հա, ոնց որ միջավայրում հպարտանում ենք, հա, որ տենց ընկերություն ունենք Հայաստանում, որ կարող ենք ցույց տալ։ Եվ իրականում մի քիչ ուզում եմ մի հատ հասկանամ, այսպես մի հատ արտահայտություն ասեցիք, որ ես հասկացա, որ ակտուարից դեպի ոնց որ ամենամոտիկը դա data science-ն է։ Այն մի հատ ուզում եմ այդ շոշափեմ, այդ ինչով է մոտիկ, որովհետև ասենք մեր ունկնդիրները ոչ ակտուար կարող է իմանան ինչ է, ոչ կարող է իմանան data science-ը որն է, հա։ Մի հատ էլ փորձենք շոշափենք հասկանանք, հա, այդ ինչի է այդպես մոտիկ։ Արփի ջան, գիտեք, ամբողջ խնդիրը նրանում է, որ մասնագիտական հիմքը երկու մասնագիտության դեպքում էլ նույնն է։ Այսինքն համ ակտուարի դեպքում, համ data scientist-ի դեպքում համադրություն է պետք տեխնիկական եւ ոչ տեխնիկական հմտությունների, որոնց մասին կարծում եմ քիչ հետո կզրուցենք ավելի բացված մասով, թե մեկը թե մյուսը ֆինանսական մաթեմատիկայի հետ կապ ունեն, այսինքն մաթեմատիկական, տեխնիկական գիտելիքների շատ ուժեղ հիմք պետք է ունենաս եւ պլյուս լինես որոշակիորեն տնտեսական կողմնորոշման մարդ, այսինքն պիտի հասկանաս բիզնեսը իր էությամբ, իր տրամաբանությամբ ու սիրես այդ բիզնեսի մեջ քուջուջ անել ու գտնել ամենակարևոր բանը, ինչը որ պիտի հիմք հանդիսանա հետագա զարգացման համար, այդ տեսանկյունից իրանք շատ մոտ են։ Ու
ճիշտ է հմտությունների տեսանկյունից եւ տեխնիկական ծրագրավորման մասով բավականին տարբերություններ ունեն, որը հենց ես փորձում եի լրացնել այդ իմ արձակուրդի ընթացքում, այսինքն ծրագրավորման լեզուների իմացությունը, միտեղ անհրաժեշտություն է, միտեղ ոչ այնքան, բայց բացի դրանից վիճակագրությունը, հավանականության տեսությունը, մաթեմատիկական պլանավորումն ու սցենարների անավելացությունը եւ մնացած այլ հմտությունները գրեթե նույնն են, ու թե մի տեղը, թե մյուս տեղը վերլուծաբանը, ակտուարը կամ data տվյալագետը հանդիսանում են բիզնեսի աչքերը, որի հիման վրա պիտի, այսպես ասած, գնա բիզնեսը, հա։ Կարծես թե հասկացանք, իսկ ընդհանրապես եթե մենք փորձենք մի փոքր փակագծեր բացել ու անդրադառնանք հենց բուտ մասնագիտությանը, հա, այդ տվյալագիտությունը, ինչի մասին է այս մասնագիտությունը, Տաթև ջան, մի փոքր բան անենք, լույս սփռենք։ Այո, ուրեմն տվյալագետը կամայական ոլորտում, ինչպես ասեցի, դա տանող բիզնեսի աչքերն են, տանող ուժն է, որ առանց այդ ինֆորմացիայի ուղղակի հնարավոր չէ մթության մեջ գնալ, հա։ Եթե բիզնեսը կոնկրետ data driven որոշումների կայացումը կարևորող բիզնես է, ուրեմն տվյալագետի դերն ու նշանակությունը շատ մեծ է դառնում այդ ընկերության համար։ Տվյալագետը մասնագետ է, ում կողմից հանված, վերհանված եւ վերլուծված տվյալների հիման վրա կայացվում են ամենակարևոր որոշումները շահառուների, ղեկավարության, ներդրողների, կապ չունի թե stakeholder-ները ովքեր են այդ բոլոր սուբյեկտների կողմից։ Տվյալագետը պետք է գիտակցի այն մեծ պատասխանատվությունը իր տվյալներից բխող, որ իր ներկայացված թվերից ու դրանց վրա հիմնված արդյունքներով որոշվելու է բիզնեսի զարգացման հետագա ընթացքը։ Ու շատ կարևոր մի պահ է, հանգամանք է, որ պետք է նա կապող օղակ հանդիսանա թվերի ու բիզնեսի մարդկանց միջև, հա, որովհետև այդ կապը շատ հանրամատչելի ձևով պետք է կոմունիկացվի, այդ կապը ոչ հեշտ չէ բացահայտելը այն առումով, որ բիզնեսի մարդը շատ հնարավոր է, որ չհասկանա ոչ մեդիանից, ոչ միջինից, ոչ, չգիտեմ, քո շարքի բաշխումից, ոչ մնացած ամեն ինչից, բայց դու պետք պարտավոր ես այդ ամեն ինչը կարողանաս այնպես ու գրագետ ու ճիշտ թարգմանես բիզնեսին, որ բիզնեսի համար շատ մատչելի ձևով հստակ դառնա իր հետագա զարգացման ուղղությունը։ Ու հենց ոնց նշեցի, շատ կարևոր է, որ սկիլերը data science մասնագիտության hard ու soft, ոնց որ բոլոր մասնագիտությունների դեպքում, իրանք ոնց որ երկու տարբեր background-ի հարցեր լինեն, այսինքն մի կողմից դու պիտի կարողանաս լավ հասկանալ բիզնեսը եւ կոմունիկացնես ճիշտ այդ ամեն ինչը վիզուալիզացնես եւ պատմես այդ տվյալների մասին պատմությունը ճիշտ, մյուս կողմից դու պիտի ունենաս տեխնիկական գիտելիքներ, որպեսզի գրես այնպիսի կոդ, որպեսզի կարողանաս հասնես այդ դատային, մաքրես այդ դատան, հասցնես այն վիճակի, որը քեզ արդեն ասի այդ պատկերը։ Ու սրանով իսկ շատ յուրահատուկ է այս երկու hard ու soft skill-երի համադրությունը ու շատ կարևոր է թե մեկը, թե մյուսը, չես կարող որևիցե մեկին ավելի մեծ տեսակարար կշիռ տաս, որովհետև ուղղակի չես հաջողվի որպես տվյալագետ այս առումով։ Հասկացա, Տաթև ջան, ուզում եմ ոնց որ մեր ունկնդիրներին ասել, որ մենք ուրախ կլինենք, եթե դուք տաք հարցեր, որովհետև սենց հատուկ հնարավորություն է հենց ներսից իմանալ մասնագիտության մասին եւ ոնց որ սիրով կպատասխանենք ձեր հարցերին, իսկ քանի որ նշվեց այդ hard and soft վիճակները, հա, մի քիչ կարող ենք ավելի խորանալ ու հասկանալ, okay, եթե մենք խոսում ենք soft skill-երի մասին, ապա ինչ skill-եր են, ասենց մի հատ շար ենք էլի սիրուն ու ասենք, երեխեք ջան, եթե ուզում եք գնաք data science սովորեք, իմացեք, որ սենց soft skill-եր ա պետք ու սենց hard skill-եր ա պետք ու այս սրանք ոնց որ հերթով, եթե սովորելով դուք գնաք, ապա մենք կարող ենք խոսալ, որ դուք ձեր մասնագիտության մեջ կարող եք ունենալ հաջողություն, հա։ Մի հատ սենց ինչ հմտություններ, գիտելիքներ, հա, մի հատ հասու շոշափի, Տաթև ջան։ Հա, Արփի ջան, ուրեմն հետաքրքիր է այստեղ մի բան բացահայտել մեր հեռուստադիտող, չգիտեմ, լայվադիտողների համար, ուրեմն շատ կարևոր է հասկանալ, որ data scientist-ը այն մարդն է, ով որ պիտի աշխատի բոլոր տեսակի ՏՏ ոլորտում, բոլոր տեսակի մասնագետների հետ, QA-ների հետ, պիտի աշխատի ծրագրավորողների հետ, պիտի աշխատի product owner-ների կամ մենեջերների հետ, դիզայներների հետ, ու այս առումով սրանք բոլորը
տարբեր background ունեցող մարդիկ են։ Ու այս առումով շատ կարևոր է, որ ճիշտ կոմունիկացիոն skillեր ունենա։ Ես soft skill-երից ոնց որ սկսեցի կոմունիկացիոն skillերից, ոնց հասկացար, բայց ոչ պակաս էլի այդ կոմունիկացիայից հետո շատ կարևոր է storytelling-ի ունակությունը, որը պիտի ունենա data scientist-ը, այսինքն մի բանա, որ դու կարողանաս այդ կոդը գրես, այդ տվյալները հանես, վերլուծես, ճիշտ տեսքի բերես, մի ուրիշ բանա կարողանաս դա նենց ներկայացնես, որ դա պատմություն դառնա ու այդ պատմությունը տեղ հասնի, պատճառահետևանքային կապերով, իրանից բխող հետևանքներով ու լուծումներով։ Այսինքն այստեղ ոնց որ storytelling-ի storytelling-ը ու կոմունիկացիոն հմտությունները սենց իրար հետ են քայլում, որտեղ երկուսն էլ գրեթե նույն բանի մասին են։ Բացի սրանից պիտի բիզնեսի ու պրոդուկտի լիարժեք տիրապետում կարողանաս ունենաս, այսինքն պիտի կամայական պրոդուկտ վերցնելուց կապ չունի, հա, ինչքան բազմապրոֆիլ լինի ընկերությունը, դու պիտի հասկանաս, թե դու ինչի հետ գործ ունես, ինչ որ ամեն մի key performance indicator-ները, այսպես ասած, հա, KPI-ները կարողանաս շատ ճիշտ ու դիպուկ դրանց հասնես, նախ սահմանես, հետո հասնես, հետո նոր դրա հիման վրա կառուցես այդ ամբողջ տվյալների բազան, որոնք պիտի track անեն այդ քո կառուցած ու ներդրած ամենակարևոր ցուցանիշները բիզնեսի տանելու։ Երրորդ skillը, որ կառանձնացնեի, դա ստրատեգիական ու անալիտիկ մտածողությունն է մարդու մոտ։ Ու շատ դա կարևոր է, որ ինքն իրան հարցեր տա, հասկանա, թե կապերը ոնց են աշխատում ու կարողանա շատ ռազմավարական ընթացք տա այդ ստացած տվյալներից բիզնեսի համար։ Չորրորդ կետը երևի թե նախաձեռնողականությունը կառանձնացնեի, որովհետև նախաձեռնողականություն եթե չունենաս, չես պրպտի, չես մտնի մի տեղ, որտեղ որ քեզ չեն ասում, որ այստեղ տեղ կա, ինչ որտեղ դու պիտի մի քիչ նախաձեռնող ինքդ լինես, որովհետև այն դատայի հետ, որի հետ դու ես աշխատում, քո ղեկավարները կարող է եւ անգամ պատկերացում չունենան, թե քանի ճյուղ է տեղից բացվում, իսկ դու հասկանաս, ես ասենց շղթայական կապես այդ ամեն ինչ, որ այստեղից պիտի սա էլ ուրեմն այստեղ էլ կարող է ազդեցություն սա ունեցած լինի, ու սենց շարունակ։ Soft skill-երից երևի այսքանը կառանձնացնեմ։ Իսկ hard skill-երից ես իմ համար իրականում իրանք շատ տարբեր են data science-ի հմտություններն ու գիտելիքների շրջանակը կախված ընկերությունից, կախված թե պրոդուկտը ինչ է, շատ տարբեր կարան դիապազոնը մեծ է, շատ տարբեր կարան լինեն, բայց ես իմ ունեցած Pixar-ի փորձից կարող եմ թվարկել հիմնական 3 ուղղությունները, դա առաջինը դա hard skill-երի, հա, դատաբազաների ու ծրագրավորման, այսինքն սկրիպտային լեզուների իմացությունն է, դատաբազաների ծանոթությունը, ոնց է աշխատում AWS-ը, Hadoop-ը, Hive-ը, structured, non-structured DB-ները ու ոնց են ինչ լեզուներ են պետք, որպեսզի կարողանաս manipulation անես data-ով, հա, հասնես data-ին ու անես քո ուզած գործողությունները իր հետ, ինչև հանես։ SQL-ը պետք իմանալ, Python, Scala, R, SS լեզուներից որն էլ որ կարողանաս որոշակի մակարդակի լավ, իսկ մնացածը միջին թեկուզ իմանաս, դու կկարողանաս աշխատես, քո խնդիրները կկարողանաս լուծես։ Այս առաջի բլոկն էր, երկրորդը իմ համար վիճակագրություն ու մաթեմատիկա բլոկն է, որի մեջ մտնում է էքսպերիմենտների դիզայնը, վիճակագրական թեստերը, որոշակի սցենարիո վերլուծությունները, ալգորիթմները, վիճակագրական մոդելումը ու նմանատիպ, հա, դաշտ փակող բոլոր այսպես ասած գիտելիքները։ Ու երևի թե երրորդը դա վիզուալիզացիան է, ինչի մասին մենք խոսում էինք, այսինքն վիզուալիզացիոն tool-եր կան, որոնց պիտի տիրապետես, դա Tableau-ն է, Looker-ն է, G-Sheet-ը, Python վիզուալիզացիայի library-ներ կան, ամեն մեկը ինքն է գտնում հարմար իրեն, թե որով է ուզում աշխատի, իհարկե ընկերության ուղղորդմամբ, որովհետև այդ ամեն ինչը վերջին հաշվով այդ level-ում է որոշվում, բայց ամեն դեպքում տարբերակներ կան մանևրելու։ Այդպես Արփի ջան, երևի թե ասենք բացած ասեցի ինչ որ հիշեցի։ Ինչքան տեղի դու ասում եմ մի շնչով արտաբերեցիր, ասում եմ հեշտ է ասելն է, բայց սովորելը սենց ուղղակի
Ես արդեն ոնց որ բան սկսեցի ինչ որ մոտս գրել, բայց հետո հասկացա, որ ուղղակի չեմ հետևի։ Տաթև ջան, իսկ ես իրականում ուզում եմ հասկանամ storytelling-ը ոնց որ, ասենք, պատմություններ պատմելու արվեստը, հա, այդ ես դրա կիրառական բանը մնացածը ոնց որ կարծես թե գիտեի, բայց այդ պատմություններ պատմելու արվեստի մասին կուզել եմ մի քիչ ավելի, հա, խորանայինք։ Ինչի համար է դա պետք։ Արփիջան, օրինակ Pixar-ը ինքը իրանով application է, որը հենց պատմություն է ստեղծում, այսինքն ֆոտո էդիտորը հենց իր main mission-ը դրանում է կայանում, որ ինքը կարողանում է մարդուն դաշտ ստեղծի, որ այդ մարդը կարողանա պատմություն ստեղծի։ Ու այս storytelling-ի կոմպոնենտը կա նաև data scientist-ի ֆունկցիաների մեջ, որովհետև երբ որ դու data ես հանում, օրինակ, տեսնում ես, որ ինչ որ KPI, ինչ որ մի ցուցանիշ աճում է կամ նվազում է։ Դու պետք է սկսես այդ պատմությունը սկզբից հասկանալ, թե ինչի մասին է այդ տրենդի տվյալ զարգացումը, ինչից է սկսվել, հետո ինչ է եղել, հետո ինչի վրա է ազդել, այ հիմա եթե սենց շարունակվի, ինչ կլինի, ու այդ ամեն ինչից հետո պիտի կարողանաս լուծում առաջարկել, այսինքն այնպիսի լուծում, որ այդ քո պատմությունը փակես որոշակի արդյունքով ու ուղղորդմամբ, որպեսզի ղեկավարությունը, ով որ շահառուն է հանդիսանում այդ արդյունքի, ինքը կարողանա դրա հետ actionable լինի, ինքը կարողանա ինչ որ բան անի, կարողանա վերցնի ու դրան դարձնի ինչ որ մի product, ավելի լավ feature, ավելի լավ tool, ավելի լավ, չգիտեմ, revenue կախված նրանից թե ինչ product-ի վրա է աշխատում։ Այս է storytelling-ի ամբողջ իմաստը data science-ի շրջանակներում։ Այս շատերին թվում է, թե իրանք եթե օրինակ որոշակի լեզուներ գիտեն, հա, Python կամ SQL գիտեն, ուրեմն իրենք կարող են աշխատել, բայց գալիս են այդ հաշվարկը անում են, չեն իմանում դրա հետ ինչ անեն, որտեղ դեռ դա փաթեթավորված product չի, դու պետք է իրան փաթեթավորես ու նենց վաճառես, որ կարողանա շահառուն դրանից օգուտ ստանա։ Երևի storytelling-ը հենց դրա մասին է։ Դու իմ վրա վաճառեցիր քո մասնագիտությունը արդեն, որ սկսեցի մտածել, Տաթև ջան, իսկ մի հատ ցած հարց էլի, այ ասենք վերցնենք ինչ որ մեկը հիմա մեզ լսում է, ոգևորվել է, ասում է, հա, լիքը տերմիններ կան, չեմ հասկանում, բայց ես ուզում եմ գնամ այդ ուղղությամբ, որտեղ ինքը իրականում ոգևորիչ է, որտեղ տարբեր ինչ որ sense ոլորտների սահմանաեզրում է գտնվում ու մարդ ոչ միայն մաթեմատիկա ոնց որ պետքա իմանա, ինչպես ես եմ հասկանում, այլ նաև պետքա վիզուալիզացիայի ինչ որ sense բաներ, հմտություններ ունենա, պիտի կարողանա լավ շփվել, այսինքն ինքը ենթադրում է բազմապիսի մարդկային որակներ ու բազմապիսի ոնց որ sense գործնեության ոլորտ, հա։ Այ հիմա ես ուզում եմ հասկանամ, դիցուք ինչ որ մեկը ուզում է գնա այս մասնագիտություն, որտեղից ինքը պետքա սկսի, որ մաթեմատիկա պիտի սովորի, հասկացա, որ կարա ակտուարի ոնց որ մասնագիտությունից գա դեպի data science, դա էլ հասկացա, բայց ասենք եթե փորձենք sense փուլ նկարագրենք, հա, եթե ուզում ես գնաս այս մասնագիտություն, պիտի սկզբից անես S, հետո S, հետո S, հետո S, որը կլինի այդ ճանապարհը, չեմ ասում իդեալական, բայց այն ճանապարհը, որ ասենք քո անցած ոնց որ ուղու հետևանքով դու կարող ես օրինակ հիմա ուրվագծել մեր ունկնդիրների համար։ Արփիջան, ինձ թվում է, ես իմ փորձից իհարկե կարող եմ խորհուրդ տամ, իմ կարծիքը այն է, որ պիտի չվախենան էքսպերիմենտներից, այն մարդիկ, ովքեր ունեն արդեն այդ կրթությունը, որ իրանք իրականում երջանիկ մարդիկ են, որ արդեն զարգացող այն աստիճանի է զարգացման աստիճանի է հասել մասնագիտությունը, որ արդեն բացվել են ֆակուլտետներ, արդեն դիպլոմներ են տրվում այդ մասով, այսինքն ակադեմիական կրթությունը արդեն հասանելի է, բայց եթե անգամ չունեն հնարավորություն այդ ակադեմիական կրթությունը ստանալու կամ արդեն բաց են թողել այդ ժամանակահատվածը ու գտնում են, որ դա իրենց համար այդքան էլ ճիշտ ուղի չի, շատ բազմաթիվ հնարավորություններ կան սկսելու մասնագիտությունը ոնց որ explore անել, հա, ոնց որ ուսումնասիրելը։ Ուրեմն առաջինը պիտի վերցնեն համացանցում շատ տարածված ամեն տեսակի կուրսեր կան, Coursera, Udemy, այնքան տարբեր կայքեր կան, որտեղից հնարավոր է հենց data science-ի basic գիտելիքների ստացումը ապահովող կուրսեր վերցնել։ Նախ անցնել այդ ամբողջ կուրսը հաջողությամբ, հա։ Հետո բացի դրանից հնարավորություն կա տարբեր կայքերի միջոցով ավելի expert
հմտանան խնդիրներ լուծելով, հա, օրինակ HackerRank կա, Free Schools կա, Kaggle կա, տարբեր էլի կայքեր են, որտեղ որ մեծ community կա, մեծ խնդիրների շարք կա, բազաներ կան upload արված այնտեղ, ու այդ ամեն ինչը շատ հասանելի է, կամայական պրոյեկտ, իրանք իրենց նախաձեռնությամբ կարող են տվյալները հասանելի են քաշեն ու սկսեն դրանց վրա հմտանալը։ Նոր այդ ամեն ինչից հետո, հա, կարևոր point, ակտիվացնել LinkedIn-ում իրենց պրոֆիլը, ճիշտ connection-ներ ունենան ու պուլսի վրա պահելով իրենց ձեռքը, այսպես ասած, միշտ փորձեն շատ հայտարարություններ կան, միշտ փորձեն up to date լինեն այն հիմնական զարգացող ոլորտներում գործող IT ընկերությունների հայտարարություններից, որոնք միշտ լինում են։ Օրինակ Pixart-ը այդ առումով ինքը, չգիտեմ, առաջամարտիկներից է, անընդմեջ ինքը իր բանկը համալրում է ռեսուրսների, հա, անընդմեջ անում է նոր տրեյնինգներ, ընդ որում իր կողմից կազմված կուրսեր է, որ ինքը պատրաստում է, հետո հնարավորություն է տալիս լավագույններին շարունակելու որպես intern, հետո internից արդեն բնականաբար հաստիքով աշխատողների ու սենց այդ հեռանկարը զարգացումը լրիվ ապահովում է մարդու։ Ու ես կարծում եմ, որ միգուցե ուրիշ ընկերություններ էլ ունեն նույն ռազմավարությունը կադրերի համալրման, So ընդհանրապես ցանկություն է պետք, ամեն ինչ բաց է, ամեն ինչ կա ու անգամ այդ community-ները, որտեղ կան, շատ բաց են հարց ու պատասխանի մասով։ Ես կոնկրետ ընկերներից եմ շատ խորհուրդներ հարցրել, եթե ինչ որտեղ չեմ կարողացել անեմ, ինձ շատ օգնել են, բայց էլի եմ ասում, եթե անգամ ընկերների շրջանակներում այդպիսի մարդիկ չլինեն, այդ community-ները շատ բաց են ու շատ պատրաստակամ են օգնություն ցուցաբերելու հարցում։ Լավ, մենք ունենք հարց, անպայման ստանալ համասարակնական կրթություն 4 տարի, ապա մագիստրատուրա 2 տարի, թե հնարավոր է ինքնուրույն կամ ինչ-որ մեկի օգնությամբ սովորել ու դառնալ data scientist։ Դե այդ հարցին արդեն պատասխանեցի կարծում եմ, չէ, իրականում իմ փորձից ելնելով ես կասեմ անպայման չի, բայց մշտապես կատարելագործվելն ու մշտապես ինքնակրթությամբ զբաղվելը անպայման է, այսինքն մարդիկ կան, որ իրենք այնքան տաղանդավոր են ու իրականում 20-21 տարեկան ես Pixart-ում այդպիսի մարդկանց շատ եմ հանդիպել, մինչև այդ ավելի քիչ գիտեի այդ մասին, բայց ես այդտեղ տեսնում եմ, որ նույնիսկ ինստիտուտ չեն գնում, բայց իրանք այն մակարդակի հմտությունների ու գիտելիքների են տիրապետում, որ մեկ ապշում ես, որ միգուցե պետք չի իրականում ակադեմիական կրթությունը, արդեն սենց դիլեմայի մեջ ես ընկնում, իրականում բացարձակ անհրաժեշտություն չի։ Կախված է բնույթից մարդուց, եթե ձեզ պետք է այդ մարդը, որ պիտի ուղղորդի, խնդրեմ, իհարկե ակադեմիական կրթությամբ շատ ավելի հեշտ է հասնել դրան։ Հակառակ դեպքում դուք պիտի ուղղակի ներդրում անեք ժամանակի առումով ինքներդ ձեր վրա ու ռեսուրսների ու ամեն ինչ կստացվի։ Լավ, իսկ հետո մենք խոսանք մասնագիտության ապագայի մասին, հա, ուր է գնում ընդհանրապես տվյալագիտությունը, ինչ է կարևորվում, ինչ տենդենսներ կան, հա, ինչ որ մի հատ փորձենք շոշափենք, որովհետև ցանկացած մասնագիտություն ինքը ստատիկ չի, հա, եւ մենք մեր բոլոր եթերների ժամանակ փորձում ենք ասենք ժողովուրդ, եթե դու 4 տարի սովորել ես, դա դեռ չի նշանակում, որ դու կարաս մրցունակ լինես, որովհետև դու այս բաների վրա պիտի աշխատես, որովհետև քո մասնագիտությունը գնում է այս ուղղությամբ, իսկ դու ոնց որ դեռևս 5 գիտելիքով ես, հա, ոնց որ մանիպուլյացիաները քո անում։ Այ եթե խոսանք ինչ-որ տենդենսների մասին, Տաթև ջան, ինչ կարևոր բաներ կան, որ մեր երիտասարդները պետք է իմանան։ Արփիջան, ինձ թվում է ըստ վիճակագրության վերջին մոտ 16-17 թվականներից սկսած, հա, տվյալագետների մասնագիտությունը բարբերաբար տարբեր կայքերում, Glassdoor կայքում 3 տարի անընդմեջ տվյալագետները համարվել են լավագույն աշխատանք, տվյալագետի աշխատանքը համարվել է լավագույն աշխատանքներից մեկը, տարբեր ստատիստիկ անալիզների միջոցով պարզվել է, որ Ամերիկայում top 5 ամենաբարձր վարձատրվող մասնագիտություններից մեկն է, այսինքն ըստ բոլոր տենդենսների մասնագիտության նկատմամբ պահանջարկը միանշանակ աճում է։ Ու նույնիսկ կանխատեսում կար, ես վերջերս տենց մի հատ հոդված էի կարդում, որ 26 թվականին արդեն մոտավորապես 26%-ով ավել է լինելու պահանջարկը, քան նորմայում կանխատեսելի տվյալ մասնագիտության նկատմամբ պահանջարկն է։
Այսինքն եթե մտածես արժե այդ մասնագիտության մեջ ներդրում անել թե չէ, միանշանակ արժի, որովհետև մենակ նայելով 12 թվականից մինչև այսօր ընկած ժամանակահատվածը մոտ 650, եթե չեմ սխալվում, տոկոսի աճ է գրանցել պահանջարկը, այսինքն այդքան շատացել են մասնագետները։ Ու այստեղ շատ հետաքրքիր տենդենց է գնում տարբերակման ու ճյուղավորման մասնագիտության, այսինքն գոյություն ունի business intelligence, որը մի քիչ ավելի soft skill-երի ունակությունն է, քան hard skill-երի, գոյություն ունի data scientist, ով կոմպետենցիայի մեջ պիտի մտնի նաև prediction, ML, այսինքն machine learning-ի մեծ բլոկ, ու գոյություն ունի artificial intelligence, որը որ մի քիչ ավելի, գիտես, ուրիշ ուղղվածություն է ու ավելի ուրիշ հմտություններ պիտի այստեղ մասնագետ ունենա։ Այս առումով, այսինքն ինքը ոչ միայն զարգացել է, այլև նաև ճյուղավորվել է ու հնարավորություն անձեռում սա ամեն մարդուն ընտրել իր բնույթին, իր գիտելիքներին, իր հոգեհարազատ ոնց որ գիտմանի background-ին ավելի մոտ ճյուղ։ Այնպես որ ինձ թվում է արժի ներդրում կատարել։ Միանշանակ, ուղղակի ես միշտ ոնց որ մեր Zoom-ին մասնագիտական կողմնորոշման ծրագրերի շրջանակներում մենք աշխատում ենք 14-ից 17 տարեկան երեխաների հետ, հա, դեռահասների հետ, ու միշտ ոնց որ ունենում եմ տենց խնդիր, որ կա մոդայիկ տենդենսներ ու կա մարդու ներքին ինչ-որ ձգտումներ, ինչ-որ ներքին հնարավորություններ, հմտություններ, գիտելիքներ եւ ընդհանրապես ինչ-որ միացած վիզուալիզացիա իր ապագայի, որ իրան երջանիկ կդարձնի։ Պիտի հակում լինի, այսինքն եթե դա քեզ ոգևորում է, ասենք այն ինչ որ դու հիմա նորից պատմում էիր, բազմապրոֆիլային, բազմածավալ, բազմաշերտային, տարբեր հմտություններ ու տարբեր գիտելիքներ պահանջող, սենց բավականին լուրջ ոնց որ ոլորտ է, հա, ու իրոք ասենք երիտասարդը եթե գնում է այս ոլորտ, ինքը ի սկզբանե պետքա պատրաստ լինի, որ ինքը չի կարող սենց ինչ որ նեղ բանով զբաղվի, ինքը պիտի համ մաթեմատիկա իմանա, համ շփվել կարողանա, համ լիքը ուրիշ բաներ անի, արդյոք ինքը դրան պատրաստ է, թե պատրաստ չի, եթե ինքը պատրաստ է այդ դժվար ճանապարհը անցնելու, ապա ոնց որ իրոք data science-ը իր համար է ստեղծված։ Այլապես ուզում եմ ասեմ ուղղակի մեր ունկնդիրներին, մի գնացեք մոդայիկ տենդենսների հետևից, այլ ընտրեք այն մասնագիտությունը, որ իրոք համահունչ է ձեր էությանը, ձեր ձգտումներին, ձեր եսին եւ այն ամենին, ինչի շրջանակներում դուք ձեզ երջանիկ կզգաք, հա։ Այդ ոնց որ լիրիկական շեղում է, բայց շատ կարևոր շեղում է։ Շատ ճիշտ շեղում է, որովհետեւ այդ բալանսը գտնելը ամենաբարդ բանն է այդ մանկում։ Միշտ սենց մեջտեղը բան ես անում, էլի, տատանվում ես, չես հասկանում, այն ինչը որ ձեր ասած, քո ասած բարձրատրվող մոդայիկա, պահանջված է, թե այն ինչը որ քոնն է հոգեհարազատ է, դու լավ ես զգում, պետք է կարողանալ այդ բալանսը գտնել, այդ երջանկության բանալիներից մեկն է։ Երջանկության բանալիներ ասելով, ուզում եմ մի հատ սենց ոնց որ երևի ամենակարևոր հարցը տամ, որը որ միշտ մեզ մոտ եզրափակիչ հարց է հանդիսանում ու ինքը սենց անդրադարձ է այն բանին, այ Տաթև ջան, պատկերացրա մարդիկ մտնում են այս ոլորտ, երիտասարդը, հա, ու մտնում այս ոլորտ ու ինչ խորհուրդ կտաս, հա, որտեղ ճանապարհ ես անցել, բավականին հետաքրքիր ճանապարհ ես անցել ու իմիջիալոց մեր ունկնդիրներին ուզում եմ ասեմ, որ Տաթևը շատ սենց կարկառուն օրինակ այն բանի, որ ցանկացած տարիքում, ցանկացած միջավայրում, ցանկացած իրադրությունում, որովհետև ոնց որ ինչպես հասկացաք, երբ է ինքը սովորել data science, երբ որ իր բալիկին է, հա, խնամել, այսինքն միշտ կարելի է փոխել, այո, երրորդ բալիկի միշտ կարելի է փոխել կյանքի ուղղությունը, երբեք ուշ չի, մի վախեցեք, որ դուք կգնաք բակալավրիատ ինչ-որ կրթություն կստանաք ու դա պետք է ամբողջ կյանք ձեզ հետապնդի, հա, միշտ կարելի է փոխել ուղղություն, միշտ կարելի է ստանալ նոր մասնագիտություն եւ ստեղծված հմտությունների, ունակությունների եւ գիտելիքների բազայի հիման վրա կառուցել ինչ-որ նոր ճանապարհ, հա, ձեր կյանքում։ Այլ ոնց որ էս սենց բան, սենց մոտիվացիոն, ասենք, խոսքիցս հետո ուզում եմ ասեմ, Տաթև ջան, ինչ խորհուրդ կտաս մեր երիտասարդներին ընդհանրապես, ովքեր այս ոլորտ են ուսում։ Խորհուրդ կտամ չվախենալ ոչ մի բանից,
Ռիսկը ամենամեծ գործոնն է կամայական մասնագիտություն փոխելիս ու նոր ոլորտ մտնելիս շատ կարևոր է որ հավատան իրենց ուժերին Այդ մեկ, երկրորդ գիշեր ցերեկ պիտի աշխատեն, շատ պիտի աշխատեն, որովհետև երբ որ նոր ոլորտ ես մտնում, դու կարաս քնես ընդամենը 2-3 ժամ, բայց դու քո պարտականությունը պիտի համարես, որ դառնաս աճես որոշակի միջին եւ բարձր որակ ունեցող մասնագետ դառնաս, մինչեւ որ հասկանաս, դա է քոնը թե չէ, որովհետև այն ներքևում հələ դեռ པարզ չի Հա պիտի ինչ-որ մի level հասնես, հմտացած լինես արդեն, որ նոր կարողանաս ընդհանուր պատկերացում կազմես, դա քոննա թե չէ։ Ու ուղղակի փորձեն օգտվեն այն հնարավորություններից, այն բաց հնարավորություններից, որ հիմա կա։ Ես իրականում միշտ կարծել եմ ու հիմա էլ վստահ եմ, իմ փորձից ելնելով եմ վստահ, որ գործ գտնել հնարավոր է ու կամայական level-ում գործ գտնել հնարավոր է։ Այստեղ խնդիրը մեր ընկալումների մեջ է ու մեր նպատակների։ Որոշում ենք Всё, կպնում ենք ու անում ենք, այդ ամբողջ բանաձևը։ Ես ուղղակի խորհուրդ կտամ, որ երբեք չկասկածեն իրենց ուժերի վրա ու եթե մի բան իրոք ուզում են, բաց դաշտ է, շատ բան կա բաց, որ կարող են իրենք այդ ռեսուրսները օգտագործելով հասնեն իրենց նպատակին։ Այսքանը Արփի ջան։ Շնորհակալություն Թաթև ջան, շատ իրականում ոնց է երևում, որ դու մաթեմատիկայից ուժեղ ես եւ ունես sense համակարգված մտածողություն, հա, շատ կարճ, ամփոփ, կարևորը ինֆորմատիվ ներկայացրեցիր այն ամենը, ինչ որ մենք ուզում էինք իմանալ եւ քո թույլտվությամբ ուզում եմ մի փոքր ամփոփել, հա։ Ես ուզում եմ մեր ունկնդիրներին ասել, որ այսօր փաստորեն մենք ունենք հյուր ու շատ կարևոր հյուր Եվ Տաթև Ներհարությունյան մեզ հետ, որին ես որ շատ վաղուց եմ ճանաչում եւ որը որ խոսում էր data science մասնագիտության մասին, եւ մասնագիտացումը հաճախ հիմնվում է հանգամանքների վրա, դրա մասին, որ մասնագիտական մարտահրավերները պետք է սիրել դրա մասին, ակտուարից մինչև data science հասնելու մասին, տեխնիկական եւ ոչ տեխնիկական հմտությունների համադրության մասին բիզնեսի մեջ քուջուջ անելու մասին storytelling-ի պատմություններ պատմելու նախաձեռնողականության եւ վիզուալիզացիայի մասին 2026 թվականին 26%-ով այս մասնագիտության պահանջարկի ավելացման մասին, արհեստական բանականության մասին, երջանկության բանալիի մասին եւ ռիսկ ամենամեծ գործոնն է եւ Գիշեր ցերեկ պետք է աշխատել падգամի մասին, որը ուզում եմ բոլորին հաղորդել ու ասել իսկապես, եթե ուզում եք ինչ-որ բանի հասնել, ամենակարևոր բանը դա իրականում ցանկությունն է, բայց երկրորդ կարևոր բանը, որ այդ ցանկության ոնց որ ցանկությանը հասնելու համար այնուամենայնիվ մենք պետք է ճիգեր գործադրենք եւ աշխատենք մեզ վրա, այլապես ոչ մի բան չի ստացվի։ Տաթև ջան, շատ մեծ շնորհակալություն, ես շատ մեծ բավարարություն ստացա, նախ կարոտս հանեցի, երկրորդը ոնց որ հաճելի շփվեցինք, երրորդը տեսա քո դեմքը եւ ամենակարևորը ինձ թվում է մենք մեր միսիան այսօր կատարեցինք եւ բացեցինք այն փակագծերը, որոնք որ շատ երիտասարդների մոտ ուղեղում sense հարցականներ էին, այդ որ ասում են data science, այդ ի՞նչ է, ինձ թվում է շատ համապարփակ ու լավ ներկայացրեցինք։ Արփի ջան, ես էլ եմ շատ շնորհակալ, իրականում շատ սիրում եմ քո այս հեղինակային հաղորդաշարերի ցանկը, իրանք շատ են ու բոլորը այնքան կարևոր առաքելություն ունեն մեր աշխատաշուկայի համար, քո էներգետիկան ու այդ կյանքի նկատմամբ դրական մոտիվացիան այնքան շատ է փոխանցում դիմացինիդ, որ երկար հերիքում մի քանի տարիներ Ուզում եմ, որ հաջողությամբ մնացած եթերաշրջանները բոլորը անցնեք ու ինչքան հնարավոր է շատ մարդ ձեզ շնորհակալություն հայտնի, որի ում օգնել եք մասնագիտական կողմնորոշման հարցում։ Շնորհակալ մեզ բոլորին լավ շաբաթ կիրակի, գտնենք մեր երջանկության բանալին, իհարկե ոչ շաբաթ կիրակի օրվա ընթացքում գտնենք մեր երջանկության բանալին, բոլորին շատ սիրում եմ, մյուս շաբաթ մեզ մոտ նույնպես կլինի հետաքրքիր մասնագիտություն, ընդհանրապես data science-ի հետ ոչ կապ չունեցող մասնագիտություն, բայց նույնպես հետաքրքիր, Տաթևին շատ մեծ շնորհակալություն եւ կհանդիպենք մյուս շաբաթ, մյուս ուրբաթ ժամը 7-ին։ Սիրում եմ բոլորին, ցտեսություն։